spot skanceli ve metişhan yergen deritenan skanceli ye para por ye takavor asfalt skanceli ye metişhan yergen deritenan skanceli ye para por ye asfalt asfalt skanceli ye Աբավեն մեր, ասված մեր զորություն է
իր խաչին վրա հաղթեց սատանային, իր արյունով հաղթեց սատանային, ալելույա, գսե արդարը արմավենի պես պիտի ծաղկի, այո, լիպանանի է դևինի պես պիտի մեծնա, անդերոցը սրահներում մեջ միշ պիտի ծաղկի, ձերության ադենալ բդու պիտի դա, արդար պիտի մնա, բարար պիտի մնա, որ մեսի պատմեց է դերը ուղիղ է. Հիսուս լսեց իմ ձայնս, գորսյան բոս ենց իսանեց, դեր Հիսուս լսեց իմ ձայնս, գորսյան բոս ենց իսանեց, ոտկերս վեմ իմ վրա հոգում է գարիքներս,
հոգեդանում իրձ ամար։ Ալելույա, դեր ամեն գարիքները կհոգա։ Երանի կեզի, ասիկա գուկա այդ համարեն, ուր դեր Իսուս Թոմասի հետ խոսած ադենը խոսկը գուղե մեզ մե յուրականչյուրին, և գսե երանի անոնց, որ դեսատ չեն ու գհավադան։ Երանի անոնց, որ դեսատ չեն, պայց գհավադան։ Եվ ինչ կեղեցիկ է այս մեկը, եթե բավական խորունք երթանք, որովհետև ասոր մեջ խոստումներ կան, որ հադուկ կերբով ինձ և քեզի կվերապերին, որովհետև ես և դու Հիսուսը դեսած չենք աշակերտներում պես, որոնք Հիսուսի հետ էին, և Հիսուսի հետ լալով շարունակ կաչալերվեին, կզորանային, և այդ իմաստով իրենց հավատ կզորավոր էր։ Գսե երանի անոնց, որոնք դեսած չեն, պայց գհավադան։ Ես ասով պետք է ներշնչված լամ, ասով դու պետք է ներշնչված լաս, որովհետև այն ժամանակ Հիսուս այսօրվան մասին ակնարկություն ունելով խոսած է, քեզի նկատի առնելով խոսած է, այդ օրվն է, ինքը տեսած է, որ այսօր դու գաս աշխարի վրա եղած հավատացյալները կան, որտեղ չեն տեսած, իր մտքի մեջը գիտե, և նախատասությունն ալ գբարձե, որ ինչ մեծ երանություն է, հավատքի, նվիրումի, գիտակցության երանություն մնե, որ մեկը առանց տեսնելու կարենա հավատալ, նկատի ունենալով, որ աշխարը իր մեջ լեցուն քու ուշադրությունը շեղող բաներ ունի, ցանկության, աշխարհի, նյութականի, հարստության, մեղքի, կյանքի ցևին, մշակույթներու մտածելացևին, և լեցուն հոսանքներ կան, և ինքը գիտե, որ այդ հոսանքները քեզ գրնան շեղել, բայց դու չշեղեցար, դու հաստատ մնացիր, դու զորավոր մնացիր, և ամուր մնացիր, անորամար քեզի գսե, երանի ես դու, երբ առանց տեսնելու կհավատաս։ Ուրեմն ես Հիսուսը չտեսնելով իրեն հավատալս, մեկ, իմ նվիրումիս հետ կապված է, իմ մեջս թրագան բաժինի մը գետի մի հետ կապված է, նաև շնորհակալության գետ մնե երկրորդը, որ Սուրբ Հոգին կբարձենք, որ Հիսուս Քրիստոս ընդունելուց հետ իմ մեջը սկտնվող այդ կարողականությունը արթնցուց ցանկի բերավ, որ ես առանց տեսնելու բոլոր դժվարությունները ինձի քալով հանդերձ, իմ աղոթքովս, իմ հավատքովս, իմ ձուն ձրելովս գվազեմ Հիսուսին կողքեր տամ, եւ ոչ թե անպայմանորեն թուրեթուր իրեն կփնտրեմ, եթե բնավ գտնեմ կգնամ հաճողիլ։ Հավա, ես հավատքով կհաճողիմ այդ մեկը ունել։ Ինձ համար ասիկա շատ քեղեցիկ է, և մեր զորանալուն և քաչ լալուն միջոցն է։ Հովհաննես Առաքյալ գուզեր ներգայացնել Հիսուսը որպես միակ փրկիչը իր ավետարանի մեջ, և այս դեղին մեջ ալ, որ իր խոսքը գուտա, և այդ պատճառով իր ավետարանի մեջ կխոսի, և զորավոր շեշտ կտնե անոր հավատալու և շիդակ ծևով հավատալու վրա։ Նկատի ունի, որ հավատացյալը հավատաց, բայց հավատացյալին շիդակ ծևով հավատալու վրա շեշտ կտնե, որովհետև հավատացյալին շիդակ ծևով հավատալը խոստումներու կատարումն է, և շիդակ ծևով հավատալը գծկե, որ հավատացյալը ունենա այդ խոստումներու կատարումին համաձայն կյանքը, և թարնա տեսպամը, թարնա աղ, թարնա լույս, և հաճողի դալ այն, ինչ որ ակնկալված է իր մեդալ։ Նկատի ունենալով Առաքյալը, թե Հիսուսի հրաշներուն զորավոր աստեցությունը ինչքան մեծ է, անգը փորձե ընթերցողներուն ուշադրության հանցնել, թե հրաշքներու և այլ գրոնական ըզկացական ծևերու կամ պատճառներով Հիսուսը ընդունիլը վավերական չի սեպվիր։ Այսօր այդ մասին ավելի խորունք պիտի խոսինք, և գագնգալ է, որ Հիսուսին հավատալըդ ուղագի խոսքին, ճշմարտության գապվելով հավատալըլա, և ոչ թե որևէ հրաշքի և որևէ ըզկացական բանի, հապա ուղագի անձնական փորձառություն թողելա, որովհետև դու անձնական փրկիչի մը հետ գապ կստեղծես, անձնական փրկիչը ընդունելու համար է, որ դու կհավատաս, և թող որ քո հավատալդ անձնական փրկիչին մեջ գտնվող բոլոր բաները ընդունելու, առնելու և ապրելու համահետ կապված լան։ Եվ խոսքերը ընդունիլը, և նաև անոր կյանքը ապրիլ ընդունիլը փրկության կտանին։ Եվ որ դու գնդունիս խոսքը, գնդունիս զինք,
քեզի դեպի այդ փրկության կդանին, երբ որ թունադոն կսկսիս ապրիլ, դեպի այն ճամփան։ Եկեք Պետրոս Արաքյալի գողմե խոսված խոսքը, կամ նամագին այդ Պետրոս առաջին գլուխ 3:12-ն փորձենք այսպես արագ ձևով անցնել եւ տեսնել ինչ են յուրաքանչյուր համարի մեջ ըսվածները, որ գվերապերին քրիստոնեական ինքնության, եւ ասոնք օրինակ են, որ մենք գարթանք քրիստոնեական ինքնության հետ կապված։ Առաջին համար օրդնյալ ըլլա Աստված մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի հայրը, որ իր արատ ողորմության համաձայն վերստին ծնավ մեզ գեներար հույսի համար Հիսուս Քրիստոսի մերելներեն հառությամբ։ Ուրեմն առաջինը ինչ էր? Ողջ հույսը մեզի դալու համար, եւ վերստին մեզի այս երկրի վրա Աստծո ուզածին պես ապրելու համար ծնավ։ Իմ հավատքս, քու հավատքդ հադուկ երբով մեզ գծնի վերստին, որ երկրի վրա հավիտենական գյանքի, ողջ գյանքի հույս ունենալով ապրինք, այս ժամանակեն ադիգա մենք ներգայացնենք։ Չորրորդ համարի մեջ մենք կտեսնենք հաջորդ գեդը, որ անեղծ, անարատ եւ անթարամ ժառանգությունն է, եւ անեղծանելի, անարատ ու անթարամ ժառանգության համար, որ երկինքը վերաբահված է ցեզի։ Գուզեմ այս համարի մեջ նաեւ ասել, որ անեղծանելի, անարատ ու անթարամ ժառանգության համար, որ երկինքը վերաբահված է ցեզի, այդ ասել չէ, որ միայն երբ հոն երթասկարնես, որովհետեւ ցուն արդեն երկնակաղակացի ես։ Գողոսացիներուն համաձայն քու հոգիդ արդեն Հիսուսին հետն է, գսե, որ քու գյանքդ վերաբահված է Քրիստոսի հետ, ուր որ Հիսուս կնստի։ Եվ թուն, թեև Հիսուսը վեր երկնքի մեջ է, բայց Հիսուսը նաև քու սիրդիդ մեջ ունի Սուրբ Հոգիով, եւ ուր որ ես եմ, իրենք հոն թողնան։ Սա մեզի կխոստանա, որ մենք արդեն կսկսենք վայելել փարիկները այժմեն, ամեն։ Եվ ադիգա միայն հոն երթալեմ վերջ չէ, որ մեզի պիտի լա։ Հաջորդ համարը, 5-րդ համարը գարթանք, դուք Աստծո զորությամբ ու հավատքով բահբանված եք փրկության համար, որ պատրաստ է հայտնվելու վերջին ադենը։ Դուք արդեն բահբանված եք այդ հավատքին միջոցով։ Բահբանություն Աստծո զորությամբ, ձեր յանքերուն մեջ ձեր ընդունած փրկությունը բահվելու համար, թշնամին այդ քու ունեցած ընդունած փրկությունը չբադրեք եզմե, չփախցնեք եզմե, չխլեք եզմե, քեզի չտնեք ու կարողությունն այդ վեր փորձություններու մեջ, անոր համար Աստված քեզ բահբանած է։ Եվ ասում եք, պետք է լավ ճանչնասցուն, դժվարության ադեն, դժվարության արչև դգարչ չինա, սավա դժվարության ադեն դիրոջ օգնության նայի, սկսե, որովհետև թուն հարություն արածես Քրիստոսով, անոր համար հարուցյալին նայե երգինք վեր, եւ ոչ թե ժամանակավոր բաներով աշխարհին վրա եղած բաներով դգար եղիր կամ դարվիր։ 6-րդ համար, ուստի ծնծացեք անով, թե բետ հիմա քիչ մը ադեն, եթե բետ կլա գդրդմիկ բազմազան փորձություններով։ Ուրեմն փորձություններու մեջ ուրախություն կխոստանա, թեև ձեր առօրյային մեջ դուք Հիսուսը ընդունելով գիտեք Հիսուսով ուրախությունը, բայց զանազան պայմաններ, զանազան ակնկալներ ձեզի դխրություն կբերեն, անոնք փորձություններ են, բայց Աստծո ուրախություն դվող հոգին ձեզ մե հերու չէ։ Դուն գրնաս փորձության ժամանակ ուրախլալ, աշակերտները ձեզ կերան, խարազանվեցան, եւ գսե, երբ խարազանվել են, վերջ դուրս ելան, բնավ իրենց վերքերուն, խարազաններուն, հետքերուն, որ իրենց ամբողջ գյանքը պիտի գրեին, անոնց մասին չխոսեցան, հազիվ գսե դուրեն դուրս ելան, ուրախ էին, որովհետև Հիսուսին համար ձեզ գերան։ Այդ ցավը ով մորցուց իրեն։ Այդ ցավը Սուրբ Օքին ուրախություն տվող զորությունն է, որ մորցուց իրեն, եւ այդ ցավեն ավելի զորավոր ներքորձությամբ ցկեց, որ ինքը այնտեղեն ելնելով ուրախ լա, եւ իր հոգին այնքան ուրախ էր, որ իր մարմինին վրա գտնվող ցավին թեմ անգամ կբադերազմեր ուրախությունը ցկելու համար, որովհետև իրապես Հիսուսի համար խարազանվիլը մեծ բադիվ է, եւ ինքը իր անձը նվիրած լալով չցավեցավ, որ ինքը ամբողջ կյանքը խարազան պիտի գրե։
ամբողջ կյանքը ադոր հետքերը պիտի գրե եւ ադոր համար Սուրբ Օքին իրեն լման բժշկություն տվավ, Սուրբ Օքին իրեն լման հանգստ վիճակ տվավ, եւ կարեւոր է որ մենք եւս մեր փորձություններուն եւ դժվարություններուն անդեն նկատի առնենք այս մեկը, որովհետեւ մենք շատ անգամ մեր առօրյայի մեջ մեզի բադահած դժվարությունները այնքան գմեցնենք, այնքան գծկենք, որ մեր վրա ազդե, որ Հիսուսի հոգին մեզի պերած մխիթարությունը, քաջությունը, ուրախությունը գործընծնենք։ Կորձի մեջ ցախողություն ունիս, նաև որ ինչպես գրնաս ելնել։ Այս դարիքից վեց տուն ուսումի պետք ունիս, ուսում առ։ Ներկա ժամանակվա արթիական բաները ջանցիր կորձի մաճողության համար։ Պետք ունիս վարբեդի տակ ցերկի տակ քնայես սորվե, որպեսի ավելի լավ ունես, սորվե կործդ, որպեսի հաջողությունը ցերկ բերես, մի մնար եղած դեղդ եւ քանկատի հոգիով ամբողջ յանքը չշարունակել, որ թուն ցախողություն ունիս եւ դերը ինձի հաջողություն չի դար, հաջողությունը քու մեջդ կփնագի, հաջողությունը նոր քեզի չի գա, ինք հաջողը մեջդ կփնագի, օրնությունը քու մեջդ կփնագի, եւ ինչպես եպեսացիներու մեջ կսե երկինքի մեջ գտնվող օրնությունը քու մեջդ է, սխալ մի թարգմաներ, առողջության պետք ունիս, բժիշկը քու մեջդ կփնագի, բայց այդ բժիշկին զորությունը առնելու համար թուն դգար մի ինար հիվանդության թեմ, դժբախտության թեմ, թուն նկատի առ, որ եթե թուն Հիսուսի անունով փամը գգրես, ադիգա բադիվ է, եւ Սուրբ Օքին քեզ պիտի ուրախացնե, Սուրբ Օքին այնքան քեզ պիտի ուրախացնե, որ քո հավատքդ բարձրանա եւ գադարվի այն արագացի օրինակը, որ ուրախ սիրտին ոսկորներն անգամ առողջ պիտի լան, պիտի բժշկվին, այսինքն քո սիրտը թող իրական գյանքի դիրոջ ուրախությունով լեցվի, որպեսի թուն քու մեջդ առողջության ճամփաները, խողովակները բանաս եւ քո մարմինիդ մեջ առողջություն մտնե, ամեն։ Քանի օքի գիտե փորձառությունը, որ երբ ցավ ունենաս, դրդուն գլաս, գինաս, ուսերը դանկամ գծերին, ոտքերը դանկամ շար վեր գենալու ուժը չեն ունենար։ Քանի օքի փորձառությամբ գիտե այս մեկը, եթե կորձի անկորձության քու ուզածը չլալու բանի մահանտիպիս, գտեսես ինչքան գդգարանաս տուն քու վրա գդիրե, ճիշտ ադոր թիմած տուն պետք ունիս բարսիալին հաղթող ուրախության դեղդալ, որպեսի ներս մտնե եւ սկսի բադերազմիլ այդ ուրախության միջոցով այդ քու պայմաններու դեմ։ Աշխարհիկ մարդիկ շատ անգամ հավատքի անունով չեն դիդեր եւ հավատքի անունով չդիդելուն պատճառով, երբ դու ուրախ ես դժվարության ադեն, աշխարհի մեջ մարդիկ կմեռնին, անկորձություն կա, դու խենթես, ինչ ես, ըսկացումներդ գործընծուցեր ես, այլևս անոր համար ուրախ ես սկսեն։ Ասիկա թիվային խոսք է, որ քու ուրախությունդ քեզ մեխել է։ Դուն բադիվ ունիս դժվարության ադեն խնդացող մնալու։ Եթե որ դուն երտաս բժշկական դեղերը, կարևոր չէ դուն ինչքան դժվարություն ունիս, երբ չիղերու հարց ունիս, երբ դժվարություն ունիս, երբ ընկճվածություն ունիս, բժիշկը քեզի պիտի առաջարկե թեղ, բայց միշտ կոմեն պիտի սե փորձե ուրախը լալ, փորձե մուդդ փոխել, փորձե օրական լավ փարմը ասել։ Դուն Քրիստոս ունիս քեզի այդ ուրախությունը տվող սովորական փարը ավելի, ինչու՞ չկործածես եւ դուն քեզի ցկես բարձ սովորական մարդիկ, որ քեզի սորվեցնեն, ալ ինչպես ուրախ կրնաս եղել լալ, բարսիալին ուրախությունը վայելելու արդոնությունը եւ կարողությունը ունիս, ինչու ցկես որ ընջվածությունը դիրեք ու վրա։ Հետեւաբար շատ կարեւոր է որ դուն այս մեկը նկատի առնելով շարժիս որպես հավատացյալ եւ չարդոնես, որ դուն դգարինաս քեզի հանդիպող պայմաններում մեջ, որովհետեւ դուն երկրի վրա կներկայացնես Հիսուսը, ինչպես կացած դպրոցդ կներկայացնես, ինչպես կացած, ինչպես ծնած ընտանիքդ, որում մեջ որ ծնած ես կներկայացնես, ինչպես աշխատած կորձիդ ընկերությունդ կներկայացնես, նաև քու գյանք ստացած դերդ կներկայացնես, որուն թակավորության անդամ ես, եւ երբ դուն դեմը գերտաս, դուն իր տեսփանն ես, դուն զինք կներկայացնես, թող ոչ մեկ բան գարենա քու իրեն ներկայացնելու թեմ տնել, որովհետև դու ամենակարևոր անձնավորությունն ես երկրի վրա։ Բոլոր բարձր բաներեն վեր ես, բոլոր կարևոր բաները հարկելի են երկրի վրա, պիտի հարկենք, բայց որևէ մեկադը, որևէ դոգոսով մեր ստացած բադիվին հետ չի համեմատվիր եւ փախտադվիր, ասիկա քու ինքնությանդ կվերապերի, եւ կարևոր է ճանչնաս, որ քու հավատքդ քեզի ինչ տված է, ամեն, քու հավատքդ քեզի բոլոր այս փարիկները դվերեն։ 7-րդ համարեն՝ բիդի գարթամ, որբեսի ծեր հավատքին փորձը,
որ գորստական ոսկի են շատ ավելի բադվագան է թեպետ անգը անգը փորձարգվի գրագով գտնվի քովեստով բադիվով եւ փարքով Հիսուս Քրիստոսի հայտնության ադենը այսինքն այն հավատքը որ ցուն ունիս այդ հավատքը որ ցուն ունիս ուղագի ոսկի նման գզդվի այն ցանկը որ ցուն գաբրիս այն ըսկացումները որ ունիս որոնք քեզի գուքան որովհետեւ ոսկին ինքը մաքուր է բայց ոսկին զանազան պատճառներով իր նոր ոսկի փայլքին հասնելու համար իր մեջ ունենալ է ցուն աղ Եվ ոսկին զանազան գարկմը պայմաններու հետ կապված գրնանորեն աղդոդիլ եւ կամ մակրության պետք ունենալ քու հավատքիդ միջոցով ցուն գրնա զդվիլ ոսկի մեծ մակուրը լալ հետեւաբար քեզ աղդոդող քեզ ջնշող քեզի դժվարության մեջ տնող պայմաններով քերի մի ըլլար անոնց թեմ գեցիր ասե եթե ասիգա ինձի գրագի մեծ այրելու եկերե ես ցուրս պիտի կամ զդված եւ մակրված եւ արժեկավոր ոսկի մեծ եւ մակուր եւ արժեկավորը լալու համար եթե գարտաս Եզեկել 15-րդ գլուխի մեջ մի դեսնես որ ծիրոջ օրտնությունը ծիրոջ մեծությունը ինչպես քեզ մակրելու արժեկավոր եւ իր հոգեւոր ինքնության ըսկեսները հացնել գուզե եւ ցուն ադով պետք է քալես եւ որովհետեւ ադով ցուն քու աստվածը գբարավորես 8-րդ համարը Դուք կսիրեք զայն չտեսած, գհավատակ անոր, թեպետ հիմա չեք տեսներ զայն, եւ գծնցակ անպատմելի ու փառավոր ուրախության։ Այսինքն, երբ ես Հիսուսը տեսնեմ, չէ, որ փառավոր ուրախություն գուկա ինձի։ Փառավոր ուրախությունը, որովհետեւ ես Հիսուսը ընդունած եմ իմ իրավունքս է։ Ես հadouk պատճարի բեք չունիմ, որբեսի փառավոր ուրախություն ունենամ։ Ես ուրախություն ունիմ, որովհետեւ ես Հիսուսը ընդունած եմ։ Չգա փան, որ Հիսուսը ընդունելուս թեմ գրնագենալ եւ հագարակ գրնագենալ, որովհետեւ ես Հիսուսը ընդուներ եմ։ Եգող դժվարությունն ու պայմանները պիտի մտածեն, կարևոր չէ ուրգեք ու քան, կարևոր դեք չէ ցանկի որ մեկ բաժինեն ինձ գասնին, ես Հիսուսը ընդունած եմ։ Երբ մեկը իր յետևը գրնակ ունի քաղաքական իմաստով, ամիջապես կսե, որ նայե, ես ասինչին մարդն եմ։ Եվ ասած ադենը իր ուսը բարձր գլա, թեև այն մարդը իրեն օգնե կամ ոչ։ Մեր առօրյային մեջ, երբ ես հավատքով Հիսուսը ընդունած եմ, երբ ցուն հավատքով Հիսուսը ընդունած ես, իմ իրավունքս է այդ փառավոր ուրախություն ունենալ, որովհետև Հիսուսը ընդունած եմ։ Ամեն ինչ, որ ինձ գանտիբի, պետք է ենթարկվի այդ փառավոր ուրախության դիմաց, որովհետև ոչ մեկ բան, ոչ մեկ անուն Հիսուսի անունեն բարձր է, եւ բոլորը ձունգի պիտի քան, բոլորը պիտի խոնարին եւ պիտի թավանին Հիսուսը։ Որ ամեն բանը բարձր է, ամեն։ Հետևաբար այն օրհնությունը, որ Աստված քու մեջը դրեր է, քու ունեցած հավատքիդ միջոցով, ձախումի հաներ, մի հրաժարիր անգե որևէ մեկ բանով, որևէ անիչ օրթուն գշալգես հավատքիդ միջոցով, այս աշխարհին արդեն հաղթեր է։ Արդեն հաղթեր է։ Եվ իր հաղթությունը ավելի կփաստվի, որովհետև ցուն գրծար այս աշխարհի մեջ իրեն ընդունին։ Եթե ինձ զորավոր չլար, ցուն չէր գնար իրեն ընդունիլ։ 2000 տարի է եկեղեցի չէր գնար թիմանալ եղած դժվարություններուն թիմած։ Արդեն նշան ու փաստ է, աբացույց է ադիգա, թե ընդունածը հաղթող մնե։ Եվ հետևաբար այսօր որևէ պայմանով մի լքեր։ Ոչ գրցան աստվածաշունչերը այրերով հավատքը բացեցնել, ոչ գրցան հավատացյալները մորթելով հավատքը բացեցնել, ոչ մեկ բան գրցավ քրիստոնեական հավատքը երկիրեն վերցնել եւ ոչ մեկ բանալ պիտի հաճողի այդ մեկը անել, որովհետեւ անոր որուն գհավատան արդեն հաղթող է ինքը։ Հետևաբար մի արդոներ, որ այսօր որևէ անձնական փամը քու հավատքի դեմ գնա, որուն դարիքը երկրի վրա որպես եկեղեցի ծառայել է 2000 տարեկան է 2000 տարի է գարցանակրել իր հաղթությունները 2000 տարի է գարցանակրել բոլոր հաղթությունները, հաջողությունները, օրհնությունները եւ օրը չէ պատահած, որ ցախողություն եղեր է օրը չէ պատահած, որ ինքը բարդված դուրս եկած է մի արդոներ, որ այսօր քու ցանկիդ մեջ կա անպետք թշնամիմը, անպետք թևմը, անպետք հիվանդությունը, անկորձությունը եւ քեզի ձունգի բերը ամեն քանի օքե դսե ասես ձունգի չեմ քար Ես հավատացյալ եմ։ Ես ձունգի չեմ քար, ես հավատացյալ եմ։ Մարգարեության մեջ գխոսի Եզեկել մարգարեության մեջ, թե ինչպես հրեշտակները դիրոջ պարկին չորս կողմ գեցած էին,
եւ հրեշտակներուն գեցած Ադենին պատգերը բացադրություն տված Ադենը գսե անոնց ձունգերը ուղիղ էին։ Այսինքն տշնամին թիմած ձունգ ձրելու ձունգ չուներ ասիգա։ Ամեն երբ դիրոջ կով գեցած է, ոտքի գեցած է, ձունգի չէ եկած, տշնամին չի գրնար իրեն ձունգի բերել, երբ ինքը դերը կներգայացնե, դիրոջ փարքը կներգայացնե, ինքը ձունգի չի քար, ինքը ոտքի գեցած կմնա, ամեն։ Միայն դիրոջ արջև կխոնարի ինքը, այնպես ինչպես ինք գուզե, փորին վրա, երեսին վրա ինչպես գուզե, բայց տշնամին թիմած ինքը ձունգի չի քար, տշնամին թիմած թուն եւս ձունգի վեճ չեկաս։ 10-րդ համար եւ 11-րդ համար պիտի գարթամ։ Այդ փրկությունը փնդրեցին եւ զննեցին մարգարեները, որոնք մարգարեացան ցեզի սահմանված շնորհքին մասին։ Փրկությունը ստացած է Սուն հավատքի ճամփով, որ նույնիսկ մարգարեները չէին գրնար վայելել պետք եղած ցևով։ Մարգարեները փնդրեցին գսե իրենց օրերուն, Աստծո խոսքը, լոգոս խոսքը ուղղակի իրենց շրտներեն խոսեցավ։ Աստվածաշունչը ունելու համար, մարգարեությունները ունելու համար, այդքան մեծ ու փառավոր լոգոսը իրենք արդահայտվելով հանդերձ, դակավ ինչ էին գրնար հասկանալ, այն բանը, որ այսօր ես եւ ցուն հավատքի ճամփով ստացած ենք։ Մարգարեները, որ այս Աստվածաշունչը գրեցին, որ մենք կգարթանք մեր գարքին ամեն օր, ագնգալելով որ անդեղեն գաթիլ մչուր բերենք մեր դժվարության, գրագին եւ նեղության վրա, չհաճողեցան առնել, ինչ որ Եսուսուն գրնանք առնել։ Ամեն։ Մեր հավատքին միջոցով։ Անոր համար է, որ կգարթանք Հովաննու 20-րդ գլուխ 29-րդ համար Երանի անոնց, որ դեսած չեն ու գհավադան։ Երանի, այսինքն օրհնված, հունարենով Մակարիոս, որ անունս էլ, անուն է արդեն եւ գործածվի, այս անունը հավադալ սիրելիներ կնշանակե ենթարկվիլ, վստահիլ, որուն որ գհավադանք, համոզված ըլլալ, անոր, որուն թուն գհավադաս, համոզված ըլլալ, անոր ցևին, անոր սկսպունքներուն, գյանքի դեսագին, որուն թուն գհավադաս, չարդոնես որ փամը քեզ այն ջամփեն թուրսան է։ Եվ հավատալու ցևեր շատ կան, որ մարդիկ շատ անգամ կգարձեն եւ գագնգալեն, որ եթե այդ ցև հավատան, իրենք հավատ գոչեն, պետք է անպայման հրաշք լա։ Մենք կտեսնենք, մեղավորները հավատալու ցև ունեին, մեղավորները, որոնք Հիսուսի հրաշքներուն կհավատային, չեն փրկվիր, չեն փրկվեր, ինչու, որովհետեւ Հիսուսի հրաշքներուն կհավատան, Հիսուսի չեն հավատար։ Հիսուսի խոսքին չէին ավադար, Հիսուսի խոսքը իրենց սնունդ չէր, Հիսուսի խոսքը իրենց նոր կյանքի ճամփորդության միջոց չէր, հրաշքին գահավադար օգտվելու համար։ Ինչպես Եսայ մարգարեության մեջ գսե, «Անոնց աչքերը գուրցուր, անոնց ականջները թող խուլցնես, որպեսի չլա, որ դեսնեն ու լսեն եւ հավատան ու ես ելեմ իրենց բժշկեմ»։ Նո, մեկ է իրենց սրդին մեջ ընդունին ճշմարտությունը, որ անիգա իրենց բժշկությունը լա։ Եվ ադոր համար մարդիկ այդ հավատքը շատ անգամ կգործածեն այսպես քիչը հարցագողական եւ թշնամական եւ գագնգալեն, որ այդ հավատքին համացայն, որ բիզնեսմենի հավատք է, վաճառականական հավատք է, աստվածալ փոխադարձ իրենց հրաշք տա։ Թեև շատ անգամ մարդոց գլա որպես վկայություն, բայց առնելու ցևը ադիգա չէ եւ եկ չէ արդոնենք, որ ադիգա մեր վրան դիրե։ Երուսաղեմի մեջ շատ-շատ հրյաներ հավատացին Հիսուսի հրաշքներուն, բայց ան չեր վստահեր անոնց, ինչպես կարդանք Հովաննու 2:23-25-ի մեջ, գսե ան բոլորին սիրտերը գիտեր, ոչ ոքին չեր վստահեր։ Շատեր ունեին երևույթ հավատացյալի, բայց սիրտերուն մեջ նվիրումի դոգոսը չեր ցկեր, որ Հիսուս անոնց հետ հավատքի քորձը ունի, քո սիրտդ եւ նվիրումդ հավատքիդ հետ ուժ են։ Եվ պետք է տուն նկատի առնես քու հավատացյալի նվիրումդ, որովհետեւ այդ զորությունը շինվի եւ տուն կարենաս առնել։ Շատ ադեմ մարդիկ կսեն, ուր է, եթե իրականը ինչու՞ ինձ չի բժշկեր։ Պիտի չի բժշկեր քեզի։
Դեր ես միտուզեմ որ դուն հավատացյալը լաս, բայց լավ որ քեզի չի բժշկեր, որովհետև դուն բժշկությունն ալ քո անհավատության աշխարհդ պիտի տանիս։ Հավատա, հավատքի մեջ զորացիր, ամրապնդվիր առ, նույնպես եւ հավատացյալըդ։ Մի փավարար վիրսելով ես հավատացյալ եմ, եւ քո հավատքդ մի գաբեր այն բարդականություններուն, որ դուն գիրագի եկեղեցիու կաս ամեն օր աղոտ կնես, աստվածաշունչ կգարտաս քո անցիդ մեջ։ Այն փոփոխությունը ակնկալ է, որ առանց իս խնդրելու, ինչպես մարգարեության մեջ կսե, երբ դագավին դուն քո խոսքը սիրդիտ մեջն է, շրտները դուրս չելած, ես պատասխան պիտի տամ քեզի։ Թող Աստված ինքը շարժի քո կյանքիդ մեջ։ Եվ դա այն բանը, որում պետք ունի սուն, որովհետև դուն իրեն համար կարևոր անոթ ես, արժեքավոր անոթ ես սկսե Պողոս Արաքյալ։ Հետևաբար մի խափվիր քու բարդականություններովդ, գարկմը բաներնելովդ հավատացյալ եմ ասելու անցայնը, հավատքի այդ հիմերուտ զորավոր գեցիր արմատն է դեթուն անպայման բդուղի դիտաս։ Ուրիշ միջոց չկա, անպայման բդուղի դիտաս, որովհետև քու հավատքիդ հունդը բդղափեր ծար է։ Շատ մեծ բազմություն գսե Հովաննու 6:2-ի մեջ կհետևեր Հիսուսին։ Շատ մեծ էին հետևողներուն թիվը, որոնք մեծ-մեծ հայտարարություններ էին։ Աստված այցելության է գած մեզի, ասիգայ Քրիստոսը, նայեցեք ինչպես գբժշկե, բայց վերջին ադեն ամիջապես միտքերին փոխեցին եւ իրեն կարգոձելու ելան, խաչը հանե սողներ եղան, իրենց հավատքը գադարված հրաշքներուն հիման վրա հիմնված էր եւ ոչ թե Հիսուսի խոսած ճշմարտություններուն վրա։ Եվ հետևաբար քո հավատքդ մի արդոներ, որ որևէ մեկ բանի վրա հիմնվի, ամեն ինչ կործած է, որ քո հավատքդ խոսքին վրա հիմնվի, եւ ոչ թե որևէ ուրիշ բանի վրա, որ եթե խոսքը քեզ գրնա բահել, խոսքը քեզ գբժշկե, գսե Սաղմոսի մեջ Աստված իր խոսքը գարակե եւ գբժշկե։ Աստծո խոսքը իր մեջ ունի ամեն միջոց։ Հիսուսի սպանությունը ծրագրող գրոնավորներն ալ կհավատային եւ կհաստատեին Հիսուսին հրաշքները։ Եթե գարտաս Հովաննու 11:47-ը, իրենք կհավատային, ինչ մեծ հրաշքներ գնե։ Ուրիշ տեղը հավանություն դվին ասելով, որ Աստուծմե ղրգված լալը մենք գիտենք։ Նիկոդեմոսի միջոցով, երբ Հիսուսին այցելության է գաձեր, գիտեին, բայց չփրկվեցան նախքան Հիսուսը դեր եւ փրկիչ ընդունիլը։ Հետեւաբար մենք չինանք այն զուգակը, որ մեր հավատքը գարկմը բաներու հետ կապված ապրինք եւ վնասակարը լանք, ճշտամին պիտի ուրախանա, որտեղ մեզի դրված բադիվը շատ ավելի մեծ է սիրելիներ։ Հավատա խոսքին հրաշակորձության համար, եւ ոչ թե Հիսուսը հրաշակորձ է ասելով կհավատամս է։ Քանի օքի է դսե։ Հավատա խոսքին հրաշքի համար, եւ ոչ թե Հիսուսը հրաշք կնե ասելով իրեն Եգուր, որովհետեւ Հիսուսը հրաշքեն շատ մեծ է։ Հրաշքը իր ընկերության մեջ ամենաբզդիկ բնական բանն է, որ գտնա որևէ ժամանակ բադահիլ, Հիսուսը անգե շատ ավելի է, եւ քեզի միան բժշկելու չէ եկած, քեզի փրկելու եկերը, այսինքն քեզի իրեն նմանը ընելու եկերը, եւ քեզի այժմեն հավիտենական կյանք դալու համար եկած է։ Հովանես Արաքյալ Հիսուսին համար շատ կարևոր բաներ ասած է իր մտքի մեջ, իրեն համար Հիսուսը ներգայացնելը եւ Հիսուսի հավատալով իրեն հետեւիլը երեք փաստերով գուտա՝ դիրոջ կործերը, դիրոջ քայլերը եւ դիրոջ խոսքերը։ Այս երեք բաները իրեն համար շատ կարևոր էին։ Դիրոջ կործերը, ինչ կործե ինքը, ինչպես կքալե գաբրի ինքը եւ ինչ կխոսի ինքը, այս երեք հատը մեր ցանկին մեջ մեզի ուղագի կդարձնե մեր դիրոջ հետ լավ հարաբերության մեջ լալ։ Դեր Հիսուս իր ճշտամիներուն միջև գաբրեր գադարյալ ցանկովը, կխոսեր այնպես ինչպես ոչ ոք ասկի առաջ խոսած էր, գզմայլեին մարդիկ, եւ կարեւոր է որ մենք նկատի առնենք իր խոսքերը, իր կործերը եւ իր քայլերը։ Ամեն։ Ուրեմն փավարար է Հիսուսը որպես հրաշակորձ ընդունիլ, ոչ, ան Աստծո խոսքն է, ընդունողներուն համար իշխանություն է, Հովաննու 1:12-ին համաձայն։ Եկած է կործը ամբողջացնելու,
Եսայի 55:10-ին համաձայն։ Բժշկություն եւ հրաշքը զինք ընդունելուն մեջ կգտնվին։ Այսինքն դու բեկչունի զգաբվելու հրաշքին եւ բժշկության, եթե զինք ընդունես, իրեն ընդունելուն մեջ կգտնվին, արդեն անոն քեզի սեփական են։ Գետրոնացումը թող չի շեղի, իրեն ընդունելեն։ Հիսուսի փապակը փապակն է բժշկել եւ հավարար չէ, որ գիտնանք, թե ինք զորավոր է, հաբա պետք է հասկանանք, որ ինքը փապակի եւ իր գամքն է։ Եվ որ փորոդը եկավ եւ ձունգի իր արջևը ծրավ, ասավ, ես գիտեմ, որ եթե ցուն ուզես զորություն ունիս ինձ բժշկելու, բայց չէր գիտեր, որ արդյոք Հիսուս գուզե կամ ոչ։ Հիսուս ասավ, այո, գուզեմ։ Հիսուս իր փապակի եւ գամքը հայտնեց հավատացյալին, եւ այս մեկը ինձ եւ քեզի կվերապերի, որ մեր առօրյային մեջ մեր հավատքը, հավատքին զորությունը ճիշտ ճանչնանք, ճիշտ գործածենք, ադոր մեջն է ամեն մեր փապակներուն գադարումը, բոլոր խոստումներուն գադարումը, որովհետև ես իմ մեջս եւ ցունքու մեջդ Հիսուսը ունինք։ Ամեն։ Այս մարդիր կովին ստողին տար նայվս է, ես Հիսուսը ունիմ իմ մեջս։ Թուն Հիսուսը ունիս քու մեջդ։ Շարունակեսելով, մենք հաղթող ենք։ Ամեն։ Հալելույա։